Ադրբեջանը մեկ օրում 4-րդ անգամ է խախտել հրադադարը Գեղարքունիքում, մարզի սահմանամերձ գյուղերի բնակիչների խոսքով երեկոյան թշնամին ծանր զենքերից կրակ է բացել սոտքի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը հաստատում է, սոտքում ականանետ է կիրառել թշնամին։ Ժողովի վերևել էլի կրակել է, ինտենսիվ ուժը կրակում են իրավ։ Բայց անօթաշիլ աֆորում էլի քուտի ժողովի վրա։ Կութի երկնքում են բնակիչները տեսել անօթաչուները, իսկ 19-10-ին թշնամին ականանետ է կիրառել կութը պաշտպանող դիրքերի ուղությամբ։ Մինչև կութի դիրքերը ականանետով թիրախավորել է ժամը 16:50-ի սահմանում, թշնամին խոշոր տրամաչափի հրաձգային զենքերից է կրակ բացել։ Մի անգամից երկու հատ կրակել են, պուստերի վրա ջուրից դեհարու են պուստերը, ֆինը լսել են, էլի, այստեղ որ պուստի մոտա կրակած չեն մնում։ Արավոտյան Ադրբեջանը թուրքական արտադրության կարգում ահապարտ ատսոյով է խախտել հրադադարը։ Մեր պաշտպանության նախարարությունն է հրապարակել կվադրոկոպտեր տեսակի անօթաչուի մնացորդների լուսանկարը։ Սոտքի բնակիչները տեսել են թշնամական անօթաչուն։ Գնացել ենք, տեսել ենք, ատսը պայթել է, երկօքի վիրավորվել են։ Այդ ինչ որ դուք գիտեք, դրանից առավել բան չի եղել։ Մահապարտ ԱԹՍ-ի հարվածից վիրավորված երկու զինվորների կյանքին վտանգ չի սպառնում, վստահեցնում է պաշտպանության նախարարությունը։ Նախորդին ադրբեջանական ագրեսիայի հետևանքով վիրավորված 4 զինծառայողներին կենտրոնական զինվորական հոսպիտալում այսօր տեսակցել է Սուրեն Պապիկյանը։ 5-7 լուսաբացից Ադրբեջանը կրակի տակ էր պահում Գեղարքունիքի հայկական դիրքերը 3 ուղությամբ։ Հրետանային ու ականանետային զենքերի կրակոցները ֆիքսել են նաև սահմանամերձ բնակավայրեր մեկնած Հայաստան խմբակցության падգամավորները։ Այն ժամանակ, որ մենք արդեն սոտքում էինք, կրակոցները սոտքի, սոտք համայնքի, գյուղի արդեն 100-200 մետր հրանոթները արկերը պայթում էին գյուղի մերձակայքում։ Սոտքից բացի Ադրբեջանը 3 թիրախավորել էր նաև Վերին Շորժայի ու Նորաբակի հայկական դիրքերը։ Նորաբակցիներից Արարատ Մարկոսյանը հայլուրին այսօր հայտնեց, որ 3-3-օյան ժամը 8-ին հայկական բանակի համարժեք պատասխանից հետո ադրբեջանցիները դադարեցրել են կրակը ու մինչև մեր զրույցի պահը չեն կրակել։ Ամը 8-ի կողմերը մեծայի վրա իրաց թուրքի պոստ կար։ Այդ պոստերի վրա խպեց, դե այդտենցով կրակոցները դադարեցրել։ Դրանից հետո պոստերին իրաց խպելուց հետո կրակոցներ չի եղել։ Թուրքերը կրակում են միջով հետ ժամը 6-ի կողմը վաշը շատ ուժեղ են կրակում։ Դե այդ 8-իաները մերոնք խպեցին դրանց պոստերին, դրանից հետո կրակոցները դադարել։ Թշնամական հրետանու լռությունից հետո ոչ պաշտոնական լուրեր էին տարածվել, թե Ադրբեջանը նոր ուժեր է կուտակում հերթական սադրանքի համար։ Քանի որ այդ սարեր բլուրները չես կարող այդ կուտակումները դու անզեն աչքով նայես, չեմ կարող դրա մասին գնահատականներ տալ, բայց որ Ադրբեջանը հստակ նպատակ ունի եւ գնում է այդ նպատակի հետևից եւ ամեն ինչ անելու է, որ նորանոր դիրքեր զբաղեցնի իր համար բարենպաստ, հետագայում պատերազմ ավելի լայնամասշտաբ պատերազմ սկսելու ակնկալիքով այդ փաստա։ Թեև թշնամու կուտակումներ падգամավորները չեն նկատել, բայց Դանիելյանը վստահեցնում է սահմանամերձ բնակավայրերում կազմակերպչական աշխատանքների պակաս կա։ Պետության անտարբերության պատճառով թշնամու քթի տակ ապրող մարդիկ չգիտեն Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների դեպքում ինչ պետք է անել։ Այդտեղի գյուղի բնակիչը պետք է հստակ իմանա գյուղը կրակոցի դեպքում ինչ պետք է անի։ Չգիտեն, ինչ գիտեն, ոչ մեկ չգիտի ինչ պետք է անի։ Տեղական իշխանությունները, մարզպետարան, կառավարություն պետք է այդ մարդիկ չպետք է իր հակի շորով դուրս գա գյուղից, չիմանա որտեղ է գնա։ 5-7-ի սոտքի բնակիչների մի մասը ինքնակազմակերպվել գյուղից դուրս էր եկել։ Այսօր նրանք վերադարձել են գյուղ։ Ժողովրդը դաշտերով, իրաց գործերով, արտարով ոչ բան չկա։ Ժողովրդից եթե մարդեր կար, որ դաժեր եք վախեցել, դուրս էր եկել, այսօր հետ են եկել, ամեն իրաց տնով, իրաց գործերով։ Սամանային վերջին լարումից հետո իրավիճակը վերահսկողության տակ պահելու համար մեր զինուժը ձեռնարկում է պաշտպանական և կանխարգելիչ միջոցներ, հաղորդել է պաշտպանության նախարարությունը։ Ալբերտ Սերոփյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։